Սիրելի տնային տնտեսուհիներ, սիրով ձեր ուշադրությանն եմ ուզում ներկայացնել Դիլլի կաթնամթերքը։ Դիլլին իր գործունեությունը սկսել է 2004 թվականին և հայկական շուկայում ներկայանում է միայն համեղ, առանց հավելումների 100%-անոց անարատ կաթից պատրաստված կաթնամթերքի մեծ տեսականիով։ Մածուն, քամած մածուն, թթվասեր և կաթիսեր, փոքր և մեծ բուրատա պանիր, երկու տեսակի մոցարելա պանիր, համեղագույն իտալական ռիկոտա պանիր, գաուդա և մոթալ պանիրներ, մրգային յոգուրտներ և իհարկե մաքուր անարատ կաթ։ Ճիշտ է, Դիլլին ունի պահպանման շատ կարճ ժամկետ, բայց արդյունքում իր սպառողին ապահովում է բարձրակարգ էկոլոգիապես մաքուր արտադրանքով, այնպես որ շտապեք, Դիլլին շատ չի լինում։ Մեր հաղորդման գործընկերն է MG սուպերմարկետների ցանցը։ Ես հիմա գտնվում եմ Սասնա Ծռեր 4 հասեում, իսկ ավելի ստույգ՝ Դավիթաշենի կամրջի հարևանությամբ գտնվող ամենախոշոր MG սուպերմարկետում։ Ես եկել եմ ծրագրի համար հերթական գնումները կատարելու և ձեզ էլ կներկայացնեմ, թե ինչ է առաջարկում MG սուպերմարկետների ցանցը։ MG սուպերմարկետների ցանցը իր հաճախորդներին ներկայացնում է ներմուծված և տեղական ապրանքատեսակներ շատ մեծ տեսականի, մշտապես թարմ միրգե բանջարեղեն, մսամթերք, կաթնամթերք, թարմ ձուկ և նույնիսկ մանգալի հնարավորություն։ MG սուպերմարկետը ձեզ առաջարկում է MG Food-ը, իսկ MG Food-ը դա տեղական արտադրության կիսաֆաբրիկատների մեծ տեսականին է։ Տեղում թխվող ամենահամեղ MG լավաշը և MG հացը։ MG Food-ն ներմուծված պահածոների մեծ տեսականի, կտացրած կաթ, կետչուպ և մայոնեզ, ինչպես նաև MG բուսայուղ և MG կոմպոտներ։ Երկրորդ հարկում գործում է տնտեսական բաժին, այսինքն կենցաղային տեխնիկայի մեծ տեսականի, MG Toys, տնտեսական ապրանքներ, ինչպես նաև Սպասքի մեծ ընտրանի։ Սուպերմարկետի տարածքում գործում է դեղատուն, տարադրամի փոխանակման կետ, ինչպես նաև բանկոմատ, հարմարավետ ավտոկայանատեղի և մշտապես շատ բարձր տրամադրություն MG Group-ի կողմից, այնպես որ համեցեք MG գնումների։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Մարանիկ ընկերությունը, որը ձեր ուշադրությանն է ներկայացնում հատիկավորների, բրնձի և ձավարեղենի շատ մեծ տեսականի, ինչպես նաև համեմունքների ընտրության լայն հնարավորություն։ Ընտրյալ հատիկ, համիգախնիկ, Մարանիկ։ Բարև ձեզ, ես Սիրանուշ Գրիգորյանն եմ, հրուշակագործ եմ, շատ եմ սիրում պատրաստել ոչ միայն տորթեր, այլ նաև ուտեստներ, և քանի որ տեսա Յանա Դանելյանի հրավերը, որ հրավիրում էր բոլոր նրանց, ովքեր որ սիրում եմ պատրաստել, և ես որոշեցի գամ ու պատրաստեմ ձեր համար։ Ուրեմն այսօր պատրաստելու ենք իմ ամենասիրած ուտեստներից մեկը, հավի կրծքամսով և կարտոֆիլով ջրեփուկ, որի համար մեզ անհրաժեշտ է հավի կրծքամիս, տաք դեղներ, գունավոր, սունգ, սող և սխտոր։ Առաջնահերթ։ Ուրեմն հիմա պետք է հավի կրծքամիսը կտրատենք, այնպես ինչպես որ դուք կցանկանաք, բայց ավելի ճիշտ կլինի, որ լինի մանր կտրատված։ Ես միս չեմ սիրում, որ անկեղծ ասեմ, ոսկորոտ միս չեմ սիրում, օգտագործում եմ հիմնականում միայն հավի կրծքամիս, ու ինչ էլ որ պատրաստում եմ, եթե պետք է մսով լինի, ապա հավի կրծքամիսով եմ պատրաստում։ Ուրեմն հավի կրծքամիսը կտրատեցինք, հաջորդը պետք է կտրատենք սոխը և սխտորը, բայց պետք է հավի կրծքամիսը հիմա դնենք տապակելու։ Քանի որ այստեղ սոխը մեզ մոտ մի փոքր մեծ էր, օգտագործում ենք կես սոխ և երկու բճեղ սխտոր։ Ուրեմն հիմա պետք է առաջնահերթ տապակենք հավի կրծքամիսը, ոսկեգույն դառնալուց հետո ավելացնենք սոխը և սխտորը, բայց հիմա պետք է կտրատենք տաք դեղները գունավոր, կարծում եմ յուրաքանչյուրից կես-կեսը լրիվ բավական է։ Ահա,
Նորից կտրատում ենք մանր-մանր։ Այս ուտեստը հագեցնող է, նուրբ է, դե արդեն նշեցի, որ սիրում եմ միայն հավի կրծքամուսով ուտեստներ, ինձ շատ է դուր գալիս այս համը։ Ուրեմն մեզ մնաց հիմա կտրատել միայն սունկը ու արդեն սկսել տապակել։ Մեզ սունկ անհրաժեշտ է այս ուտեստի համար մոտ 300 գրամ, բայց դե իհարկե կախված է այն չափից, թե ինչ քանի անձի համար եք պատրաստում։ Եթե հավի կրծքամիսը շատ է, ապա մինչև 500 գրամ կարող եք օգտագործել։ Ուրեմն այս ուտեստի համար մեզ անհրաժեշտ է կարտոֆիլ, որ այս պահին արդեն եփվում է, մոտ 1 կիլոգրամ։ Ուրեմն արդեն կարող ենք սկսել տապակել հավի կրծքամիսը, մի փոքր ոսկեգույն դառնալուց հետո ավելացնում ենք սոխը, սխտորի հետ միասին, որ նույնպես տապակում ենք, այնուհետև կավելացնենք գունավոր տակդեղները և վերջում սունկը։ Եվ միասին տապակում ենք 15 րոպե մինչև։ Իսկ տապակելուց հետո արդեն կսկսենք ձևավորել մեր այսօրվա ջերեփուկը։ Ուրեմն արդեն մեր միջուկը պատրաստ է, հիմա պետք է համեմենք աղով, ստեվ պղպեղով, կարմիր պղպեղով և օրեգանոյով։ Օրեգանո մի փոքր։ Ահա։ Վերջ, հիմա միջուկը պատրաստ է, համեմված, հիմա պետք է կարտոֆիլը տրորենք, որը արդեն իսկ նախորոք եփված էր, ավելացնենք դիլիկատ, մոտ կես բաժակ, սուրճի բաժակ և պանիր հալվող, մոտ 50 գրամ։ Ահա, ուրեմն կարտոֆիլը տրորեցինք, վերջացրեցինք և հիմա արդեն կանցնենք այսօրվա ուտեստի ձևավորմանը։ Ուրեմն հիմա կարտոֆիլից պետք է պատրաստենք կաղապարներ և գտալով և ձեռքով ու մի ինչպես որ հարմար կլինի, այսպես պետք է գնդիկներ անել ու տեղավորել տապակի մեջ։ Ուրեմն տեղավորեցինք արդեն տապակի մեջ կարտոֆիլը, ինչ-որ հարմարանքի միջոցով կամ բաժակի միջոցով փոսեր ենք անում, որ մեջը տեղավորենք մեր միջուկը, կամ հենց ձեռքի օգնությամբ ավելի հարմար կլինի, քան ինչ-որ իրի։ Հիմա յուրաքանչյուր փոսի մեջ պետք է տեղադրենք մեր միջուկը, այսպես առատորեն։ Ճիշտ է, ես շատ եմ սիրում պատրաստել, բայց ամենաշատը սիրում եմ տորթեր պատրաստել, դրա համար արդեն 3 տարի է վարում եմ իմ սերով բաժակի էջը, որտեղ որ տեղադրում եմ իմ ամենօրվա աշխատանքները։ Իմ տորթերը ըստ իս տարբերվում են նրանով, որ ես ընտրում եմ միշտ մինիմալիստական, այնպիսի տորթեր, որ
ինչ որ միտեղ չեն ասի, դա արվեստի գործ է կամ չգիտեմ արվեստ է, այլ որ նայեն իմ տորթերին ու ասեն ինչ համով է, իմ աշխատանքի ամենա սկզբում հենց միտքը դրանում էր, որ ես պատրաստ եմ այնպիսի տորթեր, որ մարդիկ հենց տեսնելուց էլ ասեն ինչ համով է, այլ ոչ թե փորձեն նոր իմանան համեղը, թե ոչ։ Վերջ, մեր միջուկը արդեն տեղադրեցինք, հիմա պետք է վրան ավելացնենք պանիր, յուրաքանչյուր հատիկի վրա։ Ուրեմն, հաջորդիվ մեզ հարկավոր է մոտ երկու ճաշի գտալ տոմատ, որը պետք է բացենք կես բաժակ ջրով։ Ահա, խառնելուց հետո ավելացնում ենք տապակի բաց արանքներում։ Վերջ, արդեն մեր ուտեստը գրեթե պատրաստ է, միայն մնում է յուղաթղթով կամ ֆոլգայով փակել երեսը և դնել ջեռոցը 200 ջերմաստիճանի ներքո։ Ուտեստը պատրաստ կլինի 20-25 րոպեում։ Սիրելի հեռուստադիտողներ, հարգելի կանայք և աղջիկներ, այն հայտարարությունը, որը ես հիմա անելու եմ, վերաբերվելու է հենց ձեզ։ 17 տարի և ավել մեր ծրագիրը փորձել է օրական 2 անգամ լուծել մի շատ մեծ խնդիր, ինչ եփել այսօր, որոնցից վերջին 7 տարիները ես փորձել եմ լինել ձեր տան անդամը և ինչ-որ բանով օգտակար ու պիտանի լինել, թեկուզ օգնել տրամադրությունը ձեր բարձրացնել կամ առաջարկել հետաքրքիր բաղադրատոմս։ Այսօր այսքան տարի հետո ես ձեր օգնության կարիքն ունեմ և առաջարկում եմ ձեզ միավորվել։ Եկեք միավորվենք գաղափարներով, մեր հմտություններով և նոր մտահղացումներով։ Այսինքն, բոլոր նրանք, ովքեր որ չեն խուսափի մեր տեսախցիկներից և կուզենան իրենց հետաքրքիր բաղադրատոմսերով կիսվել մեզ հետ և մեր հեռուստատողների հետ, ես ասում եմ, որ ես սպասում եմ ձեզ։ Եկեք միավորվենք և ստեղծենք մի հարթակ, որտեղ յուրաքանչյուրը հնարավորություն կունենա արտահայտի իր մտքերը, ներկայացնի բաղադրատոմսը, անկախ նրանից, թե դուք պրոֆեսիոնալ խոհարար եք, թե ինպես ուղղակի համեղ ուտեստներ պատրաստելու սիրահար։ Եվ այս ամենի հետ մեկտեղ բոլոր այն բաղադրատոմսերը, որոնք որ ամենաշատը կսիրվեն մեր հեռուստատողների կողմից, կստանան հատուկ նվերներ մեր գործընկերների կողմից և հատուկ նվեր իմ կողմից։ Եվ ամենակարևորը, ինչպես դառնալ մեր ծրագրի մասնակիցը և մեր ընտանիքի անդամը։ Դուք ձեր բաղադրատոմսերը և բնականաբար ձեր մասին տվյալները ուղարկում եք մեր մեյլին, ինչ եփել այսօր, shnik.tv.am կամ ուղարկում եք մեր Facebook-յան էջին։ Այնպես որ ես անհամբեր կսպասեմ ձեր նամակներին և ասում եմ ձեզ առայժմ։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, մեր ուտեստը արդեն պատրաստ է, շատ գեղեցիկ և հագեցնող, ես ձեզ մաղթում եմ բարյախորժակ և հաջողություն։